Բարի երեկո։ Մեկնարկել է Հայաստանի Հանրապետության նախագահի պետական այցը Ռուսաստանի Դաշնություն։ Վերիշել թե սա նախագահի մակարդակով որ 3-րդ պետական այցն է այդ երկիր, մի քիչ դժվար է դառնում, քան որ դրանք այնքան շատ են, ինչպես նաև հակառակ կողմի այցերը մեր երկիր, որ հաշվելու իմաստն էլ է կորում։ Համար երբ հարազատներով եք հավաքում, ով է հաշվում, թե ով ունտուն քանի անգամ եկավ։ Իսկ երբ իսկապես օտարի տուն եք գնում, օտար բոլոր առումներով, ամեն ինչ մի քիչ այլ է։ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է։ Շատերի համար սրանք ընդամենը հերթապահ խոսքեր են, որոնք ոչինչ չեն նշանակում։ Մինչդեռ իրականում դա հարաբերությունների բազմաշերտ ու բազմաբովանդակ ձևաչափ է, որն ակնհայտորեն բխում է երկու պետությունների ու ժողովուրդների շահերից էլ։ Ասել թե ինչն է կապում մեզ Ռուսաստանի հետ, ավելորդ է, քան որ դա պատմությունից, մշակույթից ու մեծաթիվ հայկական համայնքից սկսած մինչև համատեղ պաշտպանական կառույցներում ընդգրկվածություն ձգվող մի մեծ շղթա է։ Ընդ որում, այդ կապերը հաստատվել ու խորացել են շատ ավելի վաղուց, քան ձևավորվել է խորհրդային միությունը։ Ասում եմ սա, քանի որ շատերի մոտ մոլորություն կա, թե մենք ռուսների հետ սկսել ենք հարաբերվել Սովետ միության շրջանակում։ Մինչդեռ հայ-ռուսական հարաբերությունների պատմությունը շատ ավելի հին է։ Այդ հարաբերությունները և դրանց բարեկամական բնույթը դարերի փորձությունն են բռնել, որոնց ընթացքում մենք անցել ենք պատերազմների, սովի ու զրկանքների, ինչպես նաև ռազմական մեծագույն հաղթանակների, գիտական նշանակալի ձեռքբերումների ու միասնական արժանապատվի ձևավորման միջով։ Ավելի պարզ, Հայաստանն ու Ռուսաստանը պետություններ են, որոնք քաղաքական, ռազմական, մշակույթի ու գիտության առումով շատ հարցերում փոխլրացնում են միմյանց։ Մենք կապված ենք իրար հետ բազմաթիվ ու բազմաբնույթ միջպետական պայմանագրերով, որոնք վերաբերում են ամենատարբեր ոլորտների, կրթությունից սկսած մինչև ռազմաարդյունաբերություն։ Առևտրատնտեսական համագործակցությունը ընդգրկում է հնարավոր բոլոր ոլորտները, էներգետիկայից սկսած մինչև տուրիզմ և այլ։ Մենք միասին անդամակցում ենք անկախ պետությունների համագործակցությանը, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, արագ արձագանքման հավաքական ուժերին և բազմաթիվ այլ կառույցներին։ Ընդ որում, Հայաստանը Ռուսաստանի համար ամբողջ հետխորհրդային տարածության երկրներում ամենավստահելի ու ամենականխատեսելի դաշնակիցն է։ Թե Ղազախստանի, թե Բելարուսի, թե Ուկրաինայի և այլ պետությունների հետ հարաբերությունների պարագայում պարբերաբար տարաբնույթ խնդիրներ են առաջանում, որոնք հարցականի տակ են դնում այդ հարաբերությունների ռազմավարական լինելը։ Հայաստանի պարագայում իրադրությունը բոլորովին այլ է։ Խնդիրներ հայ-ռուսական հարաբերություններում կան, միշտ էլ եղել են և ամենայն հավանականությամբ կլինեն։ Ինչ որ առումով դա օրինաչափ է, քանի որքան էլ մեր երկու երկրները ինտեգրված լինեն քաղաքական, ռազմական, տնտեսական ու մշակութային առումներով, մենք միևնույնն է խոսում ենք երկու տարբեր պետությունների մասին, որոնք որոշակի ժամանակաշրջաններում և հանգամանքներում կարող են ունենալ տարբեր շահեր, որոնք իրարից տարբերվող քաղաքականություն կպարտադրեն։ Օրինակ, Ռուսաստանը ծայրահեղ լարված հարաբերություններ ունի Վրաստանի հետ, հայտնի պատճառներով, մինչդեռ Հայաստանն ու Վրաստանը բարեկամ երկրներ են։ Ռուսաստանը լավ հարաբերություններ ունի Թուրքիայի հետ, իսկ մենք այդ երկրի հետ լրջագույն խնդիրներ ունենք։ Ռուսաստանը խանդով է վերաբերում հետխորհրդային տարածքում արևմտյան տերությունների շահերի դրսևորմանը, իսկ Հայաստանն ակտիվորեն գործակցում է ՆԱՏՕ-ի հետ և Եվրամիության արևելյան գործընկերության ծրագրի մաս կազմում։ Այս ամենն իհարկե կա և ինչ որ պայերի, շահերի, հետևաբար նաև քաղաքական կուրսի տարբերությունները կարող են և իրենց զգացնել տալ։ Այլ խնդիրներ նույնպես կան։ Մասնավորապես Ռուսաստանում մեծաթիվ հայկական համայնք ունենալով մենք չափազանց զգայուն ենք այդ երկրում ազգայնական հողի վրա տեղի ունեցող բռնությունների հանդեպ։ Բայց սրանք բոլորն էլ խնդիրներ են, որոնք չեն կարող լուծումներ չունենալ, եթե կա դրանք գտնելու ցանկությունը։ Օրինակ, Ռուսաստանում բնակվող հայրը պնդում են, թե ի տարբերություն նախորդ տարիների հիմա հայերի հանդեպ վերաբերմունքը էապես փոխվել է և տարբերվում է, ասենք, վրացների և ադրբեջանցների հանդեպ վերաբերմունքից։ Տնտեսական հարթությունում նույնպես ի տարբերություն մի քանի տարվի առաջվա, հիմա մեր երկու երկրների համագործակցությունը շատ ավելի բնորոշ է ռազմավարական դաշնակիցներին։ Նույնը ռազմաքաղաքական հարթությունում։ Եթե նախկինում Հայաստանում գտնվող ռուսական ռազմաբազան ստանձում էր միայն պայմանականորեն ասած խորհրդային սահմանների անվտանգությունը, ապա թարմացված հայ-ռուսական մեծ պայմանագրով ռուսական ստորաբաժանումներն արդեն ստանձում են նաև Հայաստանի սահմանների պաշտպանությունը։ Գտնվելով աշխարհագրական այնպիսի դիրքում, երբ շրջապատված ես միանգամից երկու թշնամիներով, հզոր տերության ռազմական աջակցությունն ակնհայտորեն լրացուցիչ գործոն է մեր պետական անվտանգության ամբողջ համալիրում։ Այս գործոնի կարևորությունն էլ ավելի է շեշտադրվում 2008-ի վրաց-ռուսական պատերազմի ֆոնին, երբ բոլորի համար ակնհայտ դարձավ, որ ընդամենը մի քանի օրում իրադրությունը տարածաշրջանում կարող է փոխվել անկանխատեսելի ու ծայրահեղ վտանգավոր սցենարներով։ Այս պայմանագիրը որոշակի առումով ապահովագրում է մեզ նման սցենարներից։ Մի խոսքով, չափազանցություն չի լինի, եթե ասեմ, որ Հայաստանն ու Ռուսաստանը գոնե վերջին մի քանի դարերի առումով կապված են իրար հետ ճակատագրով։
Մենք տարբեր պետություններ ենք, ինքնիշխան պետություններ։ Ամեն մեկն, ինչպես արդեն ասված, շատ հարցերում տարբերվող շահերով ու տարբերվող մոտեցումներով։ Բայց միևնույն ժամանակ, առավել քան ակնհայտ է, որ անհամեմատ շատ ու անհամեմատ կարևոր գործոններ կան, որոնք միավորում են մեր երկու պետություններն ու ժողովուրդներին։ Իսկ դա չափազանց կարևոր է։ Առողջ եղեք։